Մարտի 12-ին Ներքին գործերի նախարարությունում տեղի է ունեցել ընտանեկան և կենցաղային բռնության դեպքերին օպերատիվ արձագանքի խթանման միջգերատեսչական աշխատանքային խմբի անդրանիկ նիստը։ Մասնակցում էին միջգերատեսչական խմբում ընդգրկված ընտանեկան բռնության կանխարգելման ոլորտում շահագրգիռ պետական կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ներկայացվել են ընտանեկան և կենցաղային բռնության կանխարգելման ոլորտում շահագրգիռ մարմինների կողմից իրականացված աշխատանքները, ինչպես նաև համայնքային ոստիկանության գլխավոր վարչության մասնագիտական մեթոդական աջակցման վարչության մշակած Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Քննարկվել է ընտանեկան և կենցաղային բռնություն գործադրած անձին էլեկտրոնային հսկողությունից հրաժարվելու դեպքում քրեական պատասխանատվության ենթարկելու հարցը և այդ համատեքստում օրենսդրական կարգավորումների անհրաժեշտությունը, ինչպես նաև այլ հարցեր։ Քննարկվող հարցերի վերաբերյալ մասնակիցները ներկայացրել են իրենց դիտարկումներն ու առաջարկությունները։ Միջգերատեսչական խմբի հանդիպումները լինելու են շարունակական։